Кристаллайн, Амов Джур, Патмаканах Пюриц. Բարևձեզ, մեր պահանջը և խնդրանք և պահանջը, քանի որ 2023 թվականի սեպտեմբերի 23-ին տղյակ եկտեղի է ունեցել Ստեփանակերտի բենզալցակայանի պայթյունը ասկերան Ստեփանակերտ մայրուղու վրա, մենք ունենք 21 անհետ կորած բենզալցակայանի պայթյունի ժամանակ, իմ ամուսինը, մնացածների ամուսինը, տղան, երեխաները, բոլորը անհետ կորած են։ Մենք խնդրում ենք, պահանջում ենք իշխանություններից, որ որևէ տեղեկություն տան մեր հարազատների մասին, քանի որ դիմել ենք տարբեր կազմակերպությունների, դիմել ենք ՄԱԿ, Եվրամիություն, Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքի պաշտպանին, Արցախի իշխանություններին, Ռուսաստանի Դաշնության դեսպանատանը, Հայաստանում գտնվող Կարմիր Խաչին և ոչ մի տեղից ինչ որ դրական կամ բացասական պատասխան չունենք։ Կարծես թե ոչ մեկ չի ուզում զբաղվի այդ հարցով, բոլորի համար միևնույն է, որ կան անհետ կորածներ։ Հոկտեմբերի 7-ին ունենք գրանցված զանգ, փաստացի, զանգը եղել է Շուշիից, անհետ կորածներից Կարենը զանգել է իր ընկերուհուն, այսպես ասեմ, ընկերուհին ներկայացրել է այդ փաստը Կարմիր Խաչին, ԱԱՑ-ին, Կարենի ծնողներին, որ այդ տղան զանգել է։ Փաստացի մինչև օրս այդ զանգի մասով ոչ մի տեղեկություն չկա։ Մինչև հիմա Կարենի մայրիկի հեռախոսը գտնվում է ԱԱՑ-ում, տարվում են ինչ-որ աշխատանքներ, բայց ոչ մի տեղեկություն, զանգը չեն կարողանում բացահայտել։ Ոչ թե չեն կարողանում, այլ չեն ուզում այդ զանգը բացահայտել։ Ունենք Telegram-ից տարբեր ալիքներից զանգեր այլ երկրի հեռախոսահամարներում, դիմել ենք համապատասխան մարմիններին փաստերով, ոչ մի տեղեկություն, ոչ մի լուր չունենք, խնդրում ենք, պահանջում ենք, որ տեղեկություն տան մեր հարազատների մասին, քանի որ օդից կախված ենք, հասկանում եք, մենք վստահ ենք, որ մեր տղաները բոլորը ողջ են, մենք զգում ենք այդ ամեն ինչը, մեր տղաները հիմա գտնվում են ադրբեջանցու ձերքի տակ, մենք չգիտենք նրանք այնտեղ ինչպես են իրանց հետ բարվում, մենք պահանջում ենք, որպեսզի տեղեկություն տան, գտնեն և բերեն։ Դատաբժշկական փորձակնության արդյունքներից մեր փորձանշները չեն համընկել, քնչական վարույթ է սահմանված գործի առումով, բայց դեռևս անորոշություն է տիրում, քանի որ ոչ մի պատասխան հստակ չեն տալիս մեզ, հիմնավորվելով այդ հեռախոսազանգերի, կամ որոշ կասկածնեն, որ դեղորայք բերելու մտադրությամբ գնացել են, որ այդ օգնությունը իրենցից բերեն, այդ ժամանակ թուրք գնդապետներից մեկը կա փաստ այդպիսի, որ խոստովանել է, որ եթե մենք այդքան էլ վատը չենք, որ պատկերացնում եք դուք, եթե վատը լինեինք այդքան, կտանենք ձեր այրվածքներով հիվանդներին բուժելու, դեռևս այսպեսի չգիտեմ, ամենայն դեպս քննություն են վերցրել իրենցից, նրանք վկայություն են տվել գործընթացի մեջ, բայց առայժմ ոչ մի տեղեկատվություն չունենք, ոչ մի որոշիչ քայլ չունենք, մենք ուղղակի, չգիտեմ, պահանջում, հորդորում, ինչ որտեղ խնդրում նաև, զբաղվեն այդ գործով, մեզ ինչ որ հստակ պատասխան տան։ Համապատասխան մարմիններին դեռևս ոչ մի արձագանք։ Դիմել ենք Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակ, դեռևս ոչ մի արձագանք չկա։ Կարմիր Խաչի այո, փաստաթղթեր ենք անհրաժեշտ ներկայացրել, իրենք գործին կցել են փաստաթղթեր, կցել ենք, դեռևս ոչ մի արձագանք։ Մենք ունենք այստեղ մի հատ, այսպես ասած, դրական ինչ-որ առաջխաղացում, քանի որ բոլորս հանձնել ենք ԴՆԹ-ի թեստ, ոչ մեկին, այս 21 հոգուն ոչ մեկին համընկնում չի եղել։ Այդտեղից հետևություն, որտեղ են նրանք, ուրեմն ողջ են, քանի որ մենք անդադ կապի մեջ ենք եղել մեր փրկարար ծառայության աշխատակիցների հետ, մեր հարազատները նույնպես աշխատում էին այդտեղ, մոտեցել են տարածքին, այնտեղ ոչ մի մասունք չի մնացել, թեկուզ մասունք չի մնացել, որ ասես չեն բերել իր մասունքը, եթե վերցնենք այդպես։
իրենցից ոչ մեկի հետ համընկնում չի եղել։ Ուրեմն այդ տղաները ողջ են, նրանց տարել են, շատ մարդիկ են տեսել, թե ինչպես է ադրբեջանական այդ զինծառայողները մարդիկ տանում տեղանքից, այնտեղ ռուսական բազան են տարել բուժելու նպատակով, բայց ասել վիրավորներին տարել են բուժելու նպատակով, մարդիկ ասում են, որ այնտեղից տեսել են, թե ինչպես են մեծ մեքենաներով նրանց տանում։ Մարդիկ հենց այնպես չեն ասում, ինչ որ բան տեսել են, որ ասում են փաստացի, հենց այնպես, ինչ որ տեղեկություն չի տարածվում, ուրեմն ինչ որ հիմք կա այդ տեղեկությանը։ Դուք ինչ ակնկալիքներ ունեք հիմա այսօր? Մենք սպասում ենք ինչ որ նորության, մենք վստահ ենք, որ իրենք կան, ողջ են, մենք զգում ենք այդ ամեն ինչը, և սպասում ենք, որ թեկուզ լինի դա մի տարուց, մի ամսից, իրենք կգան, թեկուզ մի ձեռքով, մի ոտքով, բայց մենք սպասում ենք, որ նրանք ողջ կգան։ Այստեղ մնալու եք միջև ձեզ կառավարությունից որևէ մեկը ընդունի, թե ուղղակի ձեր բողոքի ձայնը կբարձրացնեք, պահանջը կներկայացնեք ու կգնանք։ Իրականում մենք այստեղ մոտեցել ենք իմանալով, որ մեզ պետք է ընդունեն։ Չգիտենք, որ այսքան պետք է սպասենք, ոչ մեկ դուրս չգա և ոչ մի արձագանք չտա։ Այսինքն ձեզ նախապես ասել են, որ փորձում ենք ունենալ, եթե անկեղծ։ Փորձում ենք ունենալ, հույս ունենք։ Այո։ Շնորհակալություն։